Հայաստանի նախագահի 7 թեկնածուներից ամենաշատ ընտրական շտաբերն ու ենթաշտաբերն ունի գործող նախագահ հանրապետական կուսակցության կողմից առաջադրված Սերժ Սարգսյանը։ Ընդհանուր առմամբ Սերժ Սարգսյանն ունի շուրջ 1600 շտաբ։ Գրեթե ամեն քայլափոխի Երևանում կհանդիպես գործող նախագահի նախընտրական շտաբի։ Դրանք հիմնականում փոքր տարածքներ են, որտեղ բացի շտաբի ղեկավարից գրեթե միշտ ներկա են մի քանի հոգի, ովքեր հիմնականում իրենց կատարած գործի դիմաց չեն վարձատրվում։ Իսկ իրենց հիմնական գործը, ինչպես իրենք են ասում, առայժմ քաղաքացիներից դիմումներ ստանալն է։ Երևանի կենտրոնական հատվածներից մեկում գործող շտաբերից մեկի ներկայացուցիչ 65-ամյա անկուսակցական թոշակառու Ռոբերտ Նազարեթյանը Ազատություն ռադիոկանալին պատմում էր, որ առաջին անգամն է մասնակցում շտաբերի աշխատանքներին։ Ծանոթներից մեկը խնդրեց, ինքն էր որոշեց աջակցել հանրապետական կուսակցությանը։ Սարգսյանի համակիրն եմ, հպարտությամբ ասում է անկուսակցական թոշակառուն։ Համակրում եմ հանրապետական կուսակցությանը, Սերժ Սարգսյանը։ Համակրում եմ նրա համար, որ երկրում լինի կայունություն, ինչ որ տեսել ենք, ինչ որ եղել է մինչև հիմա, այդ բոլորը շատ տհաճ տպավորություն է թողել։ Մութուլուս տարիներ չեմ ուզում, երկրում լինի անկայունություն, իսկ երբ որ լինի հանրապետական, երբ որ լինի Սերժ Սարգսյանը, դե ես փոփոխությունների կողմնակից չեմ, ուզում եմ որպես ոնց որ կա թոտենց են մնա, ավելի լավ է կամաց-կամաց զարգանան, քան թե ինչ-որ թռիչկաձև, որոնք ուրիշներն են առաջարկում։ Թոշակառուն եւս սպարտականությունների դիմաց չի վարձատրվում։ Դե չգիտեմ, հլա ընտրությունները կավարտվի, կտեսնենք։ Մի բան կարի ենք կլինի, կլինի չի, ոչինչ։ Իր պարտականությունները, ինչպես եւ բնորոշում է Նազարեթյանը, առայժմ քաղաքացիներից դիմումներ ստանալն է։ Մենք նստած ենք, որպեսզի բնակիչը թաղի տվյալ ընտրատարածքի բնակիչները, եթե ինչ-որ հարցեր ունեն, պրոբլեմներ ունեն, փորձենք ընդառաջենք, այդ հարցերը կարգավորենք եւ այլն։ Հետ գալիս են ստեղ այս երկու օրվա մեջ հարցնում փող լինելու, աչի լինելու։ Ես ասեցի, հենց այսօրվա վիճակով ոչ մեկը չի եկել հենց այդպես գումար չեմ ուզել եւ ես ինչքան լսել եմ, ինչքան գիտեմ, այս ընտրություններին բացառված է ինչ-որ գումար տանը, ընտրակաշարք եք ասել, ինչ եք ասել, դա բացառված է։ Տարածքի բնակիչներից դիմումներ են ստանում նաև Ավանում գտնվող շտաբերից մեկում։ Փոքր դրսից անհրաժեշտ թվացող շինությունում երկու կանայք թաղամասի բնակիչներից արդեն 10 դիմում են ստացել։ Դրանց մեծ մասը սոցիալական բնույթի խնդրանքներ են։ Գալիս են, գնում են, գրում, ինչ որ օգնություն առնում, այդ էլ կա, էլի ասում օգնում արտաբ իրանց։ Հիմա ասեմ, մենք եկել ա ուրեմն դեղորայքի համար, կեսուրնա պարկած անկողն այն օգնել են։ Մեկը կուսակցությունն է, չէ՞։ Անպայման, անպայման։ Եկել են գազ քաշելու անապահով ընտանիքեր, ճիշտն ասած, ոչ էլ երեխան հիվանդագազ են ուզում քաշեն։ Հա։ Հիմա դիմում ագրել, ինձ թվում է չի մերժվի էլ այդքան էլ։ Անապահով ընտանիքներ են գալի դիմում։ Իսկ իրանք էլ են կուսակցական, թե կապ չունեն։ Չէ, կապ չունեն։ Քնարի Գևորքյանին իր կատարած պարտականությունների դիմաց աշխատավարձ չեն խոստացել, կինն ասում է, որ ինքը եւս հավատում է հանրապետականին ու Սարգսյանին։ Ասում են լավ կլինի։ Մենք էլ են հույսով ենք, որ մի բանի պակաս լինի, երևի իրանց կազմ կդիմենք, իրանք մեզ օգնում են։ Այդ բանով էլի առաջ հերթին կուզենք աշխատատեղեր բացվի, Ազիջան, որ աշխատենք։ Ես 40 քանի տարեկանից գործազուրկ եմ մնացել, թոշակ չեմ ստանում, նույն էլ մեր տան անդամ կա, այդ ենք ուզում ենք, որ լավ լինի, առաջ հերթին աշխատատեղեր բացվի։ Մեկ էլ այդ թանկություններն էլ, օր նորի վրա թանկություն է։ Այսօր Սարգսյանն է նախագահ, ձեր կուսակցանն էլ նախագահն է, չեք ասում, չեք բարձրացնում կուսակցության ինչ-որ բաներում։ Ասում ենք sense-ից, որ խոսքի այդ թաղապետի ընտրությունն է, որը տվեց լավ կլինի։ Հա, ասեց լավ կլինի, ասի հա, մենք էլ հույսով ենք, որ լավ կլինի, ասեց, թե արդեն սկսել են աշխատել նորմալ։ Շորթի վիճակը կլավանա, դե մենք էլ հույսերով ապրում ենք էլի։ Ի տարբերություն գործող նախագահի, ում շտաբերն աչքի են զառնում թե Երևանում, թե դրանից դուրս, նախագահի մնացած թեկնածուները չեն պատրաստվում մեծաքանակ շտաբեր բացել։ Իրեն հեպոսագետ համարող Վարդան Սեթրակյանը փետրվարի 1-ից ամեն մի մարս կենտրոններում մեկական շտաբ կբացի։ Ազատություն ռադիոկանալի զրույցում նա հեգնեց, թե Սերժ Սարգսյանի շտաբերն էլ են իրենը ու վստահ է, որ ինքն է հաղթելու։ Բացի այդ իմ շտաբները ունեմ նաև 1800 շտաբ, ինչպես Սերժ Սարգսյանը ասեց, գումարած Բարգավաճ Հայաստանի շտաբները, գումարած Հայազգային կոնգրեսի, չէ՞ որ իմ ծրագրի հիմնական կետն այն է, որ երեք նախագահներ միավորվելու են եւ ես վստահ եմ, որ այդ 81%-ը հավաքվելու հենց ինձ, հենց իրենց ընտրողների ձայներն են։
Այսինքն դուք մտածում եք, որ Սերժ Սարգսյանի շտաբերն էլ են ձերը, չգիտեմ չէ։ Իհարկե, ես վստահ եմ, որ Սերժ Սարգսյանը ամեն ինչ կանի, որպեսզի իմ ասածը կարողանամ ապահովել։ Արուշ Հարիկյանի նախընտրական Քարոզարշավի կենտրոնական գրասենյակի աշխատանքների համակարգող Մանյա Այվազյանի փոխանցումը Հարիկյանի շտաբերը իրենց համագիտների բնակարաններն են, որոնց թիվը սակայն Այվազյանը դժվարացավ ասել։ Մյուս տեխնացուն Ռաֆի Հովանիսյանը կենտրոնական շտաբից զատ ունի շարժական շտաբեր, որոնց միջոցով էլ նա իրականացնում է Քարոզարշավը։ Հրանտ Բագրատյանի շտաբերը 15-ն են։ Մնացած տեխնացուները Անդրեաս Ղուկասյանն ու Արման Մելիքյանը ճունեն շտաբեր, իսկ Արամ Հարությունյանը Ազատություն ռադիոկանին փոխանցեց, որ իր համար շտաբ է համարվում բոլոր հայ ընտանիքները։